Մենք, շենգավիտցիներս, Երևանի հնագույն արմատների պահապաններս, գիտակցում ենք, որ մեր հոգատար վերաբերմունքը պատմամշակութային ժառանգության հանդեպ հենց մեր պետականության ամրապնդումն է։ Կարմիր Բլուրը ուրարտական շրջանի հզոր բերդաքաղաք է։ Այն մեր պետականության պատմության հաջորդ հզոր շերտն է։ Կառուցվել է մոտ 2700 տարի առաջ Ռուսաբը արքայի կողմից և կոչվել ռազմի աստված Թեշեբայի անունով։ Հեռավոր ափեր ձեզ կասեմ հաջող, քեզ բարև կտամ իմ հող, իմ Հայաստան ջան։ Կոչվել է Կարմիր Բլուր այն բանից հետո, երբ բերդաքաղաքը հրդեհվել է թշնամիների հարձակման ժամանակ։ Հումը աղյուսը կրակի ազդեցությունից թրջվել և դարձել է կարմրավուն։ Այդ կարմրավուն գույնը մեզ այսօր էլ հիշեցնում է մեր պատմության փորձությունների և տոկունության մասին։ Բերդն ունեցել է ահռելի պահեստներ գինու, հացահատիկի, ցորենի համար։ Սա ցույց է տալիս, որ պետությունը սկսվում է ոչ միայն զենքից, այլ նաև ճիշտ կառավարումից։ Բերդը եղել է տարածաշրջանի վարչական կենտրոնը։ Կարմիր Բլուրը մեզ համար պարզապես հնավայր չէ, այլ մեր պետականության լուռ վկան։ Մենք պարտավոր ենք պահպանել այս տարածքը մաքուր և զերծ քաղաքային կառուցապատման ճնշումից, որպեսզի մեր հետագա սերունդներն էլ կարողանան տեսնել մեր արքաների թողած ահռելի ժառանգությունը։ Եթե նախորդ չորս կանգառները մեր անցյալն ու հոգևոր արժեքներն էին, ապա Գրանդ Քենդին ներկայացնում է մեր ներկան, արդյունաբերական ուժը և աշխատավոր քաղաքացուն։ Գրանդ Քենդին՝ Շենգավիթի արդյունաբերական շունչը և քաղցր խորհրդանիշը։ Գրանդ Քենդին Հայաստանի ամենախոշոր ձեռնարկություններից է, որը գտնվում է հենց մեր համայնքում։ Այն շարունակում է Շենգավիթի որպես արտադրողների թաղամասի ավանդույթը։ Երբ մենք տեսնում ենք հայկական արտադրանքը միջազգային շուկայում, մենք հպարտանում ենք մեր պետությամբ։ Գրանդ Քենդին դարձել է Շենգավիթի ժամանակակից այցեքարտերից մեկը, որը քաղցր հիշողություններ է պարգևում բոլորին։ Տեր լինել պետության նշանակում է նախապատվություն տալ տեղական արտադրանքին։ Քանի որ գործարանը մեր համայնքի մի մասն է, մենք որպես համայնքի բնակիչներ և աշակերտներ պիտի հոգ տանենք հարակից տարածքների մաքրության մասին։ Այն պետք է լինի մեր քաղաքի գրավիչ անկյունը։ Մենք պահպանում ենք ոչ միայն պատմական արժեքները, այլև այն աշխատանքային ավանդույթները, որոնք փոխանցվում են սերնդե սերունդ։ Շենգավիթը միշտ եղել է արարող, և մենք պետք է շարունակենք այդ ուղին։ Քաղաքացու օրը սոսկ օրացուցային ամսաթիվ չէ։ Սա այն օրն է, երբ մենք վերահաստատում ենք մեր ուխտը հայրենիքի հետ։ Պետությունը վերացական հասկացություն չէ։ Պետությունը ես եմ, երբ անտարբեր չեմ անցնում թափված աղբի կողքով։ Պետությունը ես եմ, երբ գիտեմ իմ երկրի ու համայնքի ամեն մի հնագույն քարն ու հուշարձանը։ Պետությունը ես եմ, երբ հարգում եմ մեր մեծերի հիշատակը և տեր եմ կանգնում մեր հոգևոր արժեքներին։ Պետությունը ես եմ, երբ իմ կրթությամբ և աշխատասիրությամբ շենացնում եմ իմ երկիրը։ Այսօր քաղաքացու օրն է, և մենք 104 դպրոցի աշակերտներս հայտարարում ենք. պետությունը սկսվում է այնտեղ, որտեղ քաղաքացին իրեն տեր է զգում։ Մենք տերն ենք մեր պատմության, մեր համայնքի և մեր հզոր ապագայի։